Առաջը չդնենք տակի գծիկ, որտև տենց չի աշխատի, պետք է գրեք ջեբ նոր տակի գծիկ։ Դալի է, սխի չի սարգում, այդեն ժողթեն, ջեբ։ Այսրանք ջեբով են, հազակը վեկալ ենք։ Ոչինչ, հես աստեղ, ինչի տեղ, սրոտ է վեկալ ենք, ես եք զողջ ենք, սի դնում ենք, ես բյորդ ենք դնում, ճնջում ենք եսի, մեզ ատաքը, ջեբ, տակի գից, վերցնում ենք, հարվելություն չկա, մեկա երկուսներ ենք, տնում ենք ոչխարը և այս ամնը նրան տալց ենք և ուշադրություն ժողջում։ Բա, գիտեմ, որ վերսիայից հնանում, բայց ժողջում կարնվորը աշխատի, շատ սիրունը, մի օգը չի տալի, հենց սպանես, կեզ տարբեր գույն չի տալու, մենակ սպիտակա տալու, տենց է ժողջում, բայց ասեմ, որ շատ սիրունը, այս Սենք վերևից նայենք, լողակի ստեր նայենք, ժողջան մեկ էլ ես որ ձեզի ծույս կտամ, թե ինչպես վարել մայակը, եսի արեցինք, լնդին այս ժողջ, նայք, այս այրկու ոտխարները նույն ձևի են պոխում, տեսեք, միաժամանակ պոխում են, դի չգիտեմ ինչիցա, բայս միաժամանակ պոխում են, պրոստեն ենի մի կիչ ուշոտը, ասենց հիմա մեր կսարքին մոտավորապես շախմատի սեղան, որա Պոլու բլոգ, ստեր խորում ենք, ու մի վագան հիշեն, ստեր դնում, առայլի բանարիմ, ստեր, նայք, ստեր դնում ենք իրեկատ, անպայման չի իրեկատ լինի, այս ենք դնում, ու այս ինչ, կոլչիժնի, ինչ, կոլչիժնի շլեմ, տնում ենք սրա վրա, ես ինչ առնում, լավ չի առա, ծակցնում եմ իրան, ես ինչ առնում, ասենք, ես ինչ էր, առաջին անգամ եմ տենում, ես ինչ առնում առայսի, ժողջան,
ես ինչ է նմարա։ Ինչ է չեմ ճոգում։ Ավայով մեզի շլեն մեջ պետք։ Ինչ է նմարա, ես չեմ ճոգում։ Ճոգում ինչ է լում։ Պետք է որ շլեմը հակցն է։ Ապա ինչ պոզը։ Ինչ էր անում եսի։ Այ հոր սարև։ Այս ինչ էր է։ Այ հոր սարև արա։ Ասենք էս ինչ է։ Ոնց։ Չորջան հայի լգրեք էլի դուք սես պատ տեսել եք։ Նայք պարմ ար էսի։ Չեմ ճոգում։ Ասենք սրան էսի կհակնի, խանդրում եմ հակի։ Ինչ պոզ ախպերս։ Չանում հլստեր։ Սպար մար ես, պարի է գնաց եսի։ Վայ ուրը սարիվ։ Ես կսարկ եմ արա միջով եսի հատցում եսին։ Հառնամ սրտիտ, խի չես հակնում։ Լեկեք միատ պնեմ սետ դա յանիք։ Հապեց խի, ինչ պոզ արա։ Վերջապես հախով, ծինձի սենց պետք չի։ Հագանաց ձյով։ Վերջապես, ուղը։ Նենք էսի ենք հարցնում, դնում ենք ստեղից որշինը։ Վայո, ես ինչ որին։ Վերցնում ենք սպիտակ շերտ, դնում ենք ստեղ։ Մեկ է պետք է ռիչագ, դնում եք ստեղ, դնում այսենց, ժորջն ուվ, տաստեղ լինում է, չվոն էի բան, որ հաստատ էտի դուք ոչ դիմանակ, ոչ է տեսած կրնեք։ Տեսեք ինչ եղավ, համարյա ժողուջն, համարյա էսի շախմատը, լուրջը մասում էսի Ռոջը միամիտ է եղել, ես էսի միամիտ եմ արել, ուզում ես ես բան փորձեի, տենայի գլխի գլուխը վերև կհել ու թե չէ, բայց Ռոջը սես բան եղել, ոշլեմը ես միամիտ էի հակցրի, տեսեք Ռոջը, ասենց նստը շախմատ խաղաս, ոյ, մորես ինչ որիմ, ոյ քու, հալա ոչ ինչ, Հիմա ժողջան, կասեմ թե ոնց բարել հիմա յակը մայակը։ Վերցնում ենք մայակը, այնչքն գիտեմ ստեղան ես։ Հա, մեկ էլ ինչպես գույներ տալ մայակին։ Մեկ էլ վերցնում ենք ցանկացած բլոկ, բայց որ ռուդայից ցանկացը լինի։ Սա ես գտնեմ։ Հա, այսինքն ժողջան։ Մայք եք անենք կալմազնյով, եթե չէ լինի, միատ սալատոյով անենք։ Նեն ժողջան։ Հանանք, սիկարական անենք գետնի տակ, մենենք, սենց շարում եք։ Ես եթե ճակ չիք սյու։ Հելը եսրա ձենը լսեք, միատ բարձասնում, ինձ ձենը չեք լսի հաստատ, այս միատ ես մայակի ձենը լսեք։ Սեցիք ես մայակի ձենը, տեսեք ինչ կարականայք, նայք, ես միատ է հեգտաքրքիր բան եմ գտել, պարցրանում ենք վերև, ու ընգնում եք, տեսեք է մայակին ինչ ալնում, սես բան դուք տեսատ սկայք, նայք, ես ոնց է ջարդվ ինքը, և ծույս կտամ հենց հիմա, թե ոնց գույն տալ սպանի, վերցնում եք ցանկացած շուշա, գույներով լինի, ու դնում ենք դրա վրա, կարանք սեցեղ անենք, որ տենց մեխանիզմը չպեիրի, ինչ ու մեխանիզմը էվեկտը, տեսեք ժողջոն, դարձավ դեղին, եթե եսի քանդեք, չի լինի,
սպիտակի, հլա եկեք սևով փորձենք, սև, ես, սևով առաջին անգամ եմ փորձում, և տեսնենք, ու սևը, սևը այդքան էլ հետաքրքիր չի, բայց հեռվի սիրում է, բակ միջով անցնեք շջոգիք ինչը, շողջա մեկ էլ մի հատ էլ բիրկայով բան, Հոժան, եթե կողղեց զեներագալի նորից կանայգեցրը համար, որտել դուսը եթե զեներին հանում, հնում ենք բիրտա, այս դունջում ենք, ու ամպայման, կան մեկան անում տվեցինք ու ինքը մեկ, ենց ավում, հակարակ զվիտ, ես մույնը կարգը անեք ծանկացանք ինչանի վրա, տարը կարակը զոնդի վրա անեք, ես տարը, ես գրում, ես տեղ տեսիք, անեք ու տարը է, ու ես ինչը, ստաղ Եկե մի հատ էլ բան փորձեմ, մի բոտիան, մի հատ էլ, ես բիրտկի են բնում, ճանդում է, մանակաղաքի գիծ, ահան, մա տալիս են գրումը, ինչ-որ մեկին, խոսքի շշմացին, տվեցինք ժողության գույնը կորը, ու միատել ենք բաղմ փորձում, տենան կլինք, սա գիտեի պարկաց կլինի, բես մորացել է ոչի նում, դաժը ժողության կարական եք, սլիզենի վրա, տեսեք, ինքը հակարակ, մա հակարակ անում, չվո յորով, սա չի լնում, լկայն եք, ժողության մի վարկյան, արա այս Ահիմը ռողջան, սյո, կը գլխի վարիս արջվեց, որով հել այդ իտ պոցենք սրով վրա, դետի դժվար լնի, հավոր տոքոշի լնի, ասենք էղար, լրև գիժին արսրով վրա, ոնց կարալ լնի, պաստը մնում ապ պաստ,